ՕԵԿ խմբակցության պատգամավոր Հովհանես Մարգարյանն առավոտի հետ զրույցում չի բացառել իր մասնակցությունը Գյումրիի քաղաքապետի ընտրություններին, ակնկալելով, որ սպասվում է հարցը քննարկվի կուսակցության ներսում։ Չեմ բացառում, եթե որոշվեց, որ ես պիտի առաջադրեմ իմ թեկնածությունը, ուրեմն կառաջադրեմ, այսինքն՝ մեր քաղաքական ուժն է որոշելու, ասել է Հովհանես Մարգարյանը։ Փաստորեն Գյումրիում առաջիկայում հետաքրքիր ընտրապայքար է սպասվում։ Գյումրու գործող քաղաքապետ Սամվել Բալասանյանն արդեն իսկ հայտարարել է, որ նորից առաջադրելու է իր թեկնածությունը։ Կիսատ մնացած գործեր ունի ու չի պատրաստվում իր աթոռը զիջել։ Մյուս կողմից էլ, եթե իրենց թեկնածությունն առաջադրեն պատգամավոր Մարտուն Գրիգորյանն ու Վարդան Ղուկասյանը, ապա գյումրեցիներն ականատես կլինեն թեժ ու անզիջում ընտրապայքարի։ Հիշեցնենք, որ թե Մարտուն Գրիգորյանը, թե Հովհանես Մարգարյանը Սամվել Բալասանյանի նախկին կուսակից ընկերներն են, միայն թե մեկը նախկին ԲՀԿ-ական, մյուսը ՕԵԿ-ական, հավելել է թերթը։ Հայաստանի կրթության և գիտության ներկայիս նախարար Արմեն Աշոտյանը, որն այդ պաշտոնում վերջին օրերն է անցկացնում, նախապատրաստական վիճակում է։ Ժողովրդի տեղեկություններով նախարարի պաշտոնը դաշնակցությանը տալուց հետո Արմեն Աշոտյանին նոր պաշտոն չի տրվի։ Ամենայն հավանականությամբ նրանք առաջարկեն մինչև 2017 թվականը զբաղվել կուսակցական գործերով և նախապատրաստվել եկող տարի կայանալիք խորհրդարանական ընտրություններին, ղեկավարելով նոր ստեղծվելիք ինֆորմացիոն կենտրոնը։ Աշոտյանի հետագա կարգավիճակը ավելի շատ կախված կլինի նրանից, թե իրեն ինչպես կդրսևորի 2017-ի խորհրդարանական ընտրություններում։ Իհարկե, զբաղվածության տեսանկյունից Աշոտյանը պարապ չի մնա, բայց քանի որ Հայաստանում կուսակցական գործունեությունն ընդունված չէ, որպես աշխատանք համարել, ուստի կարելի ասել, որ առաջիկա առնվազն 1 տարում Արմեն Աշոտյանից սպասվում է ակտիվ հանգիստը, գրում է թերթը։ Ժամանակը գրում է։ ՀՀԿ խմբակցության ղեկավարը հայտարարել է, որ այսօր ՀՀԿ հույդա կոալիցիոն համաձայնագիր ստորագրելու պայմանավորվածություն չկա։ ՀՀԿ-ում իհարկե որևէ մեկի հայտարարությունը բացի Սերժ Սարգսյանից և գուցե նույնիսկ նրան ներառյալ չի կարող համարվել երաշխավորված։ Դրա բազմաթիվ վկայություններ կան տարբեր դեպքերի առիթով։ Խնդիրն այն է, որ հայաստանյան իրադարձություններն ըստ էության թևակոխել են մի տարերային ընթացքի մեջ, երբ իշխանությունն ինքը ըստ էության արձագանքում է իրադարձությունների զարգացմանը։ Այստեղ նաև հենց այդ իրողությունն է պատճառը, որ իշխանությունը ընդդիմությունից գրեթե միշտ առնվազն մի քանի քայլ առաջ է։ Բանն այն է, որ իշխանական կարգավիճակը ենթադրում է համեմատաբար առավել բարձր ինֆորմացվածություն, ինչն էլ բերում է առավել արագ արձագանքի, բայց բոլոր դեպքերում Հայաստանի ներքաղաքական գործընթացները զարգանում են պոստֆակտում ռեժիմով։ Եվ հենց դա է նաև պատճառը, որ հույդա ՀՀԿ կոալիցիայի վերաբերյալ բանակցությունները զարգանում են անգամ կողմերի համար անորոշ դրամաբանությամբ և ժամանակացույցով։ Հոդվածն ամբողջությամբ ժամանակի այսօրվա համարում։